Bizim hesab İrvan'ı Petakran Anlaşan İmum Fazlası'nın en iyi ettiğimizde burada tamamen parti partiler Miyan Merkain Yerevan Petakran Hamasan İmum Fazlası'nı böyle Nisti Vemen Arçukterov, Kıraklıçan Arçukterov Tasnin Kol Dinzdem Zaynelov bu Fazlası'nın en iyi koyduk kontrolü Hinde Tarıyor, Kıraklıçan Karabal için Yev քանի որ տեխնացում ESA-ի ինձ ընդունեն ռեկտոր Ղարաբաղից պատասխան պատասխանելու ձեր հարցերին։ Պարոն Հովանեսյան, ձեր կարծիքով դուք ինչ լեգիտիմ ուրեմն ըստ կանոնակարգի գոյությունի գրանցամատյան, երբ ամենօրյա ռեժիմով գրանցվում են տեխնացումները, եւ հստակ հայտարարության մեջ նշված է օր երջանկի, երբ է վերջնաժամկետը փաստաթղթերի ներկայացման։ Վերջնաժամկետից հետո է երբեմն ստացվել ուրեմն Արթուր Սահակյանի փաստաթղթերը, ըստ այդին գրանցամատյանում չէր կարող գրանցվել։ Ես ուշադիր եղեք այդ մանիպուլյացիաներին դուք էլ մի ենթադրեք, երկու ես մի ենթադրեք, ինձ երբ խոսում եմ։ Ժամանակին, երբ որ խոսք էր նում ասում են դուք հավաքում եք, ես այս պահին նման պլան չկա, դա եղել է 2 տարի առաջ, հետա դրանք պլանները փոխվում են մարդկանց, ինչպես շատ բաներ փոխվեցին, եւ ես գտա անհրաժեշտությունը, որպես եկան Երևանի պետական համալսարան, եւ ես կարծում այս 4 ամսվա ընթացքում իմ աշխատանքի ապացուցել եմ եւ հոգուտ Երևանի պետական համալսարանի, հոգուտ Երևանի պետական համալսարանի պրոֆեսոր դասախոսական ազգակազմի եւ ուսանողության, որ ին այստեղ լինելը բավականին բարձրացնելու ԵՊ-ի վարկը եւ հեղինակությունը եւ այդ մասին են ԲԿ-ում տարբեր ուրեմն աշխատակիցներ, թե պրոֆեսոր դասախոսական կազմի մեջ, թե վարչական ապարատի։ Պարոն Հովանեսյան, դուք ինչ լեգիտիմություն ունեք նկատի առնելով, որ ձեր դոկտորական ատենախոսությունը բողոքարկվում է։ Երկար չեմ կարող ասել, ես ներսում չեմ ընդունվել ժամանակ, որտեղ դրա իրավունքը չունեի, չեմ կարող ասել, ովքեր են դրակերպի, չէ, լիստը անցել է բավականին լավ մթնոլորտում, եղել են բազմաթիվ հարցեր, եղել են ելույթներ, եթե ինչել են պատասխանել։ Օրինակ դուք չէին հարցնում, ի՞նչ է հետաքրքրական, այդ ինչներ անկանխատեսելի ձեր դեպքում։ Շատ տարբեր հարցեր, որոնք վերաբերվում են ԵՊՀ-ի ապագային, ԵՊՀ-ի ուրեմն աշխատակազմին, ինչպես եմ ես պատկերացնում նոր կրթական ծրագրերը, ինչպես եմ պատկերացնում կրթության որակի բարելավումը, աշխատակիցների պայմանների բարելավումներից ռեֆորմներ են պատրաստում անել եւ այլն։ Գիտության դեմ արշավը եւ հայկ եկեղեցու պատմության դեմ արշավը պատրաստում են շարունակել ինչպես ձեր իշխանություններ այն քաղաքական թիմը, որի անդամ եք, չեմ ասում։ Երբեւե հայագիտության դեմ արշավ եւ հայկ եկեղեցու դեմ արշավ չի եղել։ Իսկ ինչ է դա, եթե ոչ արշավ եւ սահմանափակելու։ Ես արդեն պատասխան ցույց տվեցի։ Պարոն Հովանեսյան, օրինակ համալսարանի գիտնականները ձեզ ընդունում են որպես իրենցից մեկը, նկատի առնելով, որ ձեր ատենախոսությունը հաշվառնելով ուրեմն այն վերաբերմունքը, որին ես արժանանում եմ, այո, կարելի ասել Երևան պետական համալսարանի պրոֆեսոր դասախոսական կազմը բավականին լավ է դրամադրվել, ես ինքս եմ լավ դրամադրված, որովհետեւ իրենք ևս տեսել են, որ իմ ջանքերը, իմ գործողությունները ուղղված են իրենց միջավայրը, մթնոլորտը բարելավելուն եւ լավացնելու։ Ինչ վերաբերում է ձեր հաջորդ ակնարկին, ապա դա հարցը ես համարում եմ փակված, որովհետեւ ես հարց չեմ տվել։ Պատական հատնախոսն ու փոփոխ հարցեր։ Այսինքն որ հրագողությունը կարող է դրվել այդպես, հատուկ պլագիատ կներեք, իրավիճան եք նման բան ասել։ Ես ուզում եմ անում ձեր գործընկերների եւ դուք ի դեպ մամուլում այդ հրապարակված նյութի համար դուք շարունակեք։ Ես դա եմ տվել, այո։ Այո, միջդեռ դուք կարող եք պարզաբանվել եւ հղումները լինկերը դրված են դրական դատական process-ը ցույց տա, որ դուք ստել եք եւ առածել եք ստահոտ կերպությունները։ Այսինքն դուք մեզ եք դատի տալիս, այլ ոչ թե պարզաբանվում եք այն մարդկանց հետ, որոնք հայտնաբերել են իրենց անանուններով։ Անանուն նյութեր եք տպագրել, որի պատճառով դուք մեզ չեք օրինակ ձեզ տրամադրել այդ գործընկերների ձեր։ Պարոն Հովանեսյան, տարիներ շարունակ ձեր իշխանությունը ասում էր, որ ԵՊՀ-ն Սերժ Սարգսյանի դուքյանն է։ Բուհի զարգացման հետ կապված բավականին մեծ եւ համալիր փայլեր կան անելու, սկսած կրթական ծրագրերի, ծրագրային ուղղությամբ։
սրտական ծրագրերից, ծրագրային հավատարմակին մասնակցելուց, լաբորատորիաներ ունենալուց, գիտեք, որ գիտաշխատողների աշխատավարձները բավականին բարձրացել են, այս վերջին փոփոխություններից հետո մենք մի շարք ծրագրեր ենք նախանշել, որոնցով առաջնորդվում ենք, այսինքն մենք ասել ենք, որ մարդն է կարևոր երկրպագիտությունը, նոր առողջապահական փաթեթի ձեռքբերումից սկսած, վերջացրած, ուրեմն տարբեր տեխնիկական միջոցներ, նաև կրթական որակի նոր կրթական ծրագրերի ներդրում բուրգի տարածքում, այսինքն Երևանի պետական համալսարանում, ես կարծում եմ, Երևանի պետական համալսարանը դեռ շատ ասելիքներ ունի երկրաստանը։ Պարոն Օվանեսյան, տարիներ շարունակ ձեր իշխանությունն ասում էր, որ ԵՊՀ-ն Սերժ Սարգսյանի դուքյանն է։ Հիմա երբ Սուրեն Պապիկյանը խորհրդի նախագահն է, դուք էլ ռեկտոր եք, կարող ենք ասել, որ ԵՊՀ-ն Նիկոլ Փաշինյանի դուքյանն է։ Դուք քաղաքական հարց եք տալի, ես ցույց եմ ապա քաղաքական տարածքի ես քաղաքական հարցերի չեմ պատասխանում։ Ես քաղաքական հարցերի եթե խնդիր ունեք կամ հարցեր ունեք բուի այսօրվա ռազմավարության տեսլականի բուի կրթական ծրագրի մասին խնդրեմ։ Դե շատ կարևոր հարց է, մենք ուզում ենք Պապիկյանը այսօր քաղաք պայմանագիր կուսակցության բարձրության նախագահն է, եթե չեմ սխալվում, ինչ կասեք։ Իրականչում մարդ իրավունք ունի ցույց անելու և որը բան չունեմ ասել այդ պատճառով, շնորհակալություն ագենտուրային։ Դուք չեք ճանաչում ես կարող եմ ձեր համար նախագիծ փոխել փոխեցին։ Ես չեմ կարող կանխատեսել։ Ձեր համար օրենք փոխեցին, որ պրոֆեսորի կոչում բարձրի չէ։ Պարոն Հովանեսյան, համալսարանական դատարանում վիճարկումը ես եմ բարի կարողանում։